Սիրելի հայրենակիցներ, որպես հին խորհրդարանական ես ավանդույթ չունեմ օրակարգերը շփոթել եւ տարբեր օրակարգերում խոսել եւ ասել այն ինչ ուզում եմ ասել։ Բայց Սիսա Գաբրելյանը ինձ դրթեց, որ ես բարձրաձայնեմ, որ հանրությանը մոլորեցնելու արվեստին հրաշալիորեն տիրապետող եւ դեմագոգիայից երբեք չվարանող դեմագոգիային դիմելու Սիսա Գաբրելյանը ուղղակի մոլորեցնում է հասարակությանը։ Ես իմ խոսքում հստակ ասացի, որ հանրակրթության մասին օրենքի նախագծի առնչությամբ բազմաթիվ առաջարկություններ եմ արել, որոնք ընդունվել են, սակայն իմ հիմնական եւ մեր հիմնական մտահոգությունը վերաբերել է կառավարման նոր մոդելին, որը չի ընդունվել, չի փառատվել եւ ուրեմն դա մեր բարոյական, քաղաքական եւ արժեքային իրավունքն է ընդունել կամ չընդունել այս նախագիծը։ Առաջինը դա։ Երկրորդը, նույն Սիսա Գաբրելյանը բացարձակապես ոչ բարոյական, ոչ քաղաքական, ոչ էլ իրավական հենք ունի որոշելու, թե ես որպես պատգամավոր եւ իբրև քաղաքական ուժի ներկայացուցիչ իմ ռեսուրսները ինչպես եմ օգտագործում, պարոն Գաբրելյան, եւ մի քիչ մարդկային դաշտից, երբ որ ես ձեզ մեր հանձնաժողովին ինստա սովորաբար լինում է երեք շաբթի կամ չգիտեմ ուրբաթ, երբ որ արտահերտից գումարեցինք երկու շաբթի օրը եւ ես դաս ունեի, ձեզ ասեցի ես խնդրում եմ, գնում եմ դասի, եւ կարելի մի քիչ մարդկային նորեն, այսպես ջենտլմենական հարաբերությամբ, այս մանրախնդրությունը չբերել այս, ուրեմն, բերել այս ամբյուն։ Իսկ ինչ վերաբերում է այն խնդրին, որ մենք այս հարցի կարևորագույն այս խնդրի քննարկման համար երկու ժամանոց ռեժիմ էինք խնդրել, մենք մտածում ենք, որ ելնելով հարցի կարևորությունից, նաեւ քաղաքական մեծամասնությունը ասելիք պիտի ունենա այսքանը։